քննարկել են հանգամանքները, որոնք ներկայացվեցին այսօր, իմ հոտապահովությունը հարկավետական ոլորտներից չեք լսում։ Չանգերց եմ ասում, բայց ինչը։ Մի ներդրում բանալությանը, հիմա կարծիքը ինքնաբացարքի մասին, հանգամանքները չեն լսում։ Անուն ուզում եք դրեք ինքնաբացարք, ոչ ինքնաբացարք, ինչ ուզում եք դրեք։ Այդ միջտորության շրջանակներում ես ձեր որոշումն հայտնում, ընդունում եմ լսել ուշադիր։ Հատկապես ամեն հանգամանքի պետք է հիմա անդրադառնալ։ Որը որ ես ներկայացրեցի այսօր, եւ որը որ ներկայացվել է ամսի 29-ին ձեր կողմից կայացած որոշման շրջանակներում։ Հիմա խնդրում եմ հարգելի դատարան, ազնվորեն ինձ հայտնել հետևյալը։ Նախորդ միջտորության քննարկման շրջանակները, որը որ որպես նոր հանգամանք ներկայացվել էր առողջական վիճակը, ոչ թե վատթարացում, այլ առողջական վիճակը, որպես հանգամանք ներկայացվել էր այն հանգամանքը, որ պարոն Հովսեփյանի մոտ կարող է առաջացնել կետոցիտոս կոմանդ։ Ազնվորեն խնդրում եմ այդ հարցին պատասխանել։ Կարծիք հայտնելու անվանտար դուք պատրաստվում եք միջնորդություն ներկայացնել կամ շարունակել։ Քրեական դատավարության նախորդ օրենսգրքի փոփոխություններով որոշակի ուրեմն փոփոխություններ կան այս առումով եւ ձեզ օրդորում եմ չչարաշահել ամենից գալու ձեր իրավունքը։ Խնդրեմ։ Ես ուրախ եմ, որ իմ քրեական դատավարության, այսպես ասած, քրեական դատավարության վերաբերյալ ես ուսում եմ դիտելիքներս ստացել պրոֆեսոր Վանդանյանից։ Ես շատ ուրախ եմ իրական մեր քրեական դատավարության վերաբերյալ պատկերացումը շատ տարբեր է։ Ես իրականում այս հարցը հետևորական եմ ներկայացնում։ Ուրեմն կետոցիտոս կոմայի վերաբերյալ ես նախորդ միջնորդության ժամանակ հանգամանք որպես նոր չեմ ներկայացրել։ Դա ֆիքսեն շատ հստակ է հասկանում։ Ես նախորդ միջնորդության ժամանակ հարգելի դատարան չեմ ներկայացրել այս հիվանդության պայմաններում ինչպիսի հետևանքներ կարող է առաջացնել։ Ես չեմ ներկայացրել դա։ Դու քննարկման առարկա դա չեք դարձրել։ Ես այսօր եմ դա ներկայացնում։ Ու դուք այսօր այս միջնորդության, այսպես ասած, քննարկումը փոխելով առանց քննության, պատճառաբանում եք, որ ես ներկայացնում նույնատիպ հանգամանքներ և նոր հանգամանք, որպես այդպիսի չկա։ Հարցս հետևորականը նորից, ես կետացիտոս կոմայի և ծանր հետևանք առաջացնող կյանքի և առողջության համար ներկայացել եմ նախորդ միջնորդության ժամանակ, թե ոչ։ Պատասխանը շատ ակնհայտ է, ոչ։ Դրա համար եմ ասում, որ մոտ այնպիսի տպավորություն է, որ դուք իմ միջնորդությունը չեք լսել։ Հաջորդը, ես ախր այլ հիվանդություններ եմ թվարկում։ Կապված շաքարակագեղձի գերաճի հետ, կապված շաքարային դիաբետով զուգորդված նոր հիվանդության հետ, դիաբետիկ նեֆրոպաթիայի, որը նախորդ միջնորդության ժամանակ ներկայացված չի եղել, սա նույնպես նոր հանգամանք է, որտեղ նոր հիվանդության հայտնաբերում կա։ Դուք ասում եք նույնատիպ հանգամանք է, չէ՞ լուրջ է դիտարկել։ Հիմա ես հայերեն կարծիքը չգիտեմ կամ չեմ հասկանում կամ որևէ մեկ այստեղ, ես այլ բան եմ ներկայացում։ Դուք ասում եք նույնատիպ հանգամանք։ Հալիտարը գիտեք ինչ, ես 2018 թվականին, երբ որ Հայաստանի Հանրապետությունում այս անվորակ նշանակողությունը երբ որ տեղի ունեցավ, կրկնում եմ անվորակ, ես այդ պահից սկսած դեկտեմբեր ամսից Հայաստանի Հանրապետությունում աշխատել եմ, ես չեմ վախենա կրկնեմ, կասեմ ու միշտ դա կասեմ, բոլոր գրեթե համապատասխան քրեական քաղաքական գործեր, եւ բոլորը դա գիտեն։ Արմեն Գևորգյանի շահի պաշտպանությունն եմ իրականացրել, Արուշ Արուշանյանի, Արմեն Չարչյանի, Վազգեն Մանուկյանի, լիքը այն անձանց պաշտպանությունը, որոնք ենթարկվել են քաղաքական հետապնդումներին։ Տեսել եմ այդ քրական գործերով ամեն ինչ, 4 տարի տեսել եմ ամեն ինչ, ես դուք վստահ եմ, դուք գիտեք, որ ես անցել եմ ամեն հնարավոր բաների միջով, որ այս պետությունը տվյալ անձանց համար ստեղծել է։ Բայց ես խայտառակ իրավիճակ, ես երբևէ դեռ չեմ համբերել։
Ասածս կլինի շատ քիչ։ Ու ես դատական նիստերի դահլիճը տվել եմ։ Ես մի բան կասեմ, վախեցեք Աստծուց հարգելու դրա։ Եվ ես շատ եմ ափսոսում, որ պետությունը ձեզ հնարավորությունը տվել այդ պատմությանը գրել։ Եթե ես Բարոն Ալեքսանդրյան, ես ձեզ առնում չեմ, որ դուք կարող եք սանկցիա կիրառել, ես ձեզ տեսնող օրինական դատարան չեմ տեսնում, իսկ սպանը չեմ տեսել, իմ դիտորոշումը պնդում եմ, դուք իմ համար այդտեղ ուղղակի որպես դատարան սանկցիա կիրառում նպատակությամբ տեսնող շարունակ